ասելու։ Օրինագիծը, որը ստացել է այս անվանումը, թե գումարով զինծառայությունից ազատվելու, ինչու հետ դառավ, արդյոք հանրային, ինչու հետաձգեցիք, արդյոք հանրային արձագանքը նշանակություն ունեցավ բացասական։ Հանրային արձագանքը միշտ նշանակություն ունի, քննարկումները շարունակվում են, կարծում եմ, որ օրենքը որոշ փոփոխությունների միգուցե կարիք կարող է ունենալ, բայց անհրաժեշտություն է Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ապահովելու համար, եւ այդ քննարկումները շարունակվում են։ Ես կարծում եմ, որ վերջնանպատակը մեր երկրի համար պետք է լինի լիակատար պրոֆեսիոնալ բանակը, որտեղ որ կծառայեն մարդիկ, ովքեր որ դրանք կվերաբերվեն որպես մասնագիտություն ամենայն պատասխանատվությամբ, եւ այն իրավիճակը, որը որ մեր երկրում եղել է ու կա արդեն տասնամյակներ շարունակ, պետք է ինչ-որ ձևով սկսել կարգավորել։ Այսինքն այդ նախագիծը ինչպես է նպաստելու, որ պրոֆեսիոնալ Ես հիմա նախագծի քննարկմանը չեմ, քանի որ ես հիմա նախագծին չեմ բանա, ես աղքատ չեմ եղել, բայց ես բանակ գնացել եմ։ Նախագծի բովանդակությանը չեմ անդրադառնա, այն մարդիկ, ովքեր որ գումարով փորձել են իրենց երեխաներին ազատել բանակից, դա արել են, եւ այս որևիցե նոր որակում տալու որևիցե կարիք չկա, դրա դեմ պայքարը նույնպես տարվում է եւ տարվելու է, բայց ասում եմ, նախագիծը ունի հարցեր, որոնք պետք է քննարկվեն եւ դա քննարկվում է։ Բայց ավելի ճիշտ չի լինի հենց այդ ուղղությամբ տանել, հա, շարունակական աշխատանքներ, այդ Չհասկացա։ փողով հնարավորություն չլինի ազատել, իրավապահ համակարգ ավելի Ասում եմ, անկախության ստեղծման օրից սկսած այդ փորձերը բոլոր իշխանությունները տարել են, անում են, գնում են այդ ուղղությամբ, բայց կրկնում եմ, մեր նպատակը, իմ ընկալմամբ մեր նպատակը պրոֆեսիոնալ բանակ ունենալն է, որտեղ որ որևիցե նորակոչիկից որ մնացած նորմալ երկրներում են, որ մարդիկ, ովքեր որ կցանկանան իրենց կյանքը նվիրել զինծառայության, կստանան բարձր աշխատավարձ եւ կգնան, կդառնան զինվորական։ Դա վերջնանպատակն է։ Հիմա այս ընթացքում, կրկնում եմ, կան քննարկումներ, ես այդ քննարկումների մեջ հիմա չեմ մտնելու եւ պետք է ասեմ, որ 10,000-ից ավել հետախուզվող մարդ կա, որոնք խուսափել են բանակից։ 10,000-ից ավել։ Դուք արդեն Հայաստանի Հանրապետություն։ Բայց այս թեման եկեք փակենք, որովհետև ասում եմ, քննարկման փուլի մեջ չեմ ուզում։ Արդեն պատրաստվում եք ընտրությունների սեպտեմբերին, գիտենք, որ ՔՊ վարչության այսպես համար նիստն է լինելու։ Սեպտեմբերին լինելու է վարչության ընտրությունները, իսկ ընտրություններին մենք շատ վաղուց ենք պատրաստվում եւ այդ պրոցեսը Վարչության անդամների մասն է։ Չէ, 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 վարչության անդամ, հա, այդ Արդյոք կան արդեն խնդիրներ, մեկը ասում եմ մյուսի ոտի տակն է փորում, ակտիվ մրցավազք է քաղաքացիական պայմանագրում ով անդամ դառնում, որտեղ ցուցակ է լինելու նախընտրական այդ ցուցակ։ Չէ, նախ ցուցակը չի լինելու, դա լինելու է վարչության անդամների ընտրությունը, բայց այդ մրցավազքը դեռ չի սկսվել պաշտոնապես, գործընկերները ակտիվ են եւ էլ ավելի շատ են ակտիվանալու, ներկուսակցական հանդիպումներ են անցկացնելու, որը նորմալ է, որպեսզի Էական փոփոխություն լինելու է վարչության կազմում։ Ես կարող վստահ եմ, որ շատ նոր մարդիկ կլինեն, ինչպես նաև պետք է, չգիտեմ, իրավունք ունեմ ասեմ, թե չունեմ ասելու, բայց կասեմ, լավ, հիմա ինչ լինի, լինի։ Մենք նաև կանանց քվոտան ենք մեծացրել եւ կանանց ներգրավվածությունը պետք է շատ ավելի շատ լինի վարչության անդամների քանակի մեջ, հա, եւ ով կընտրվի, կընտրվի։ Ինչու եք մեծացրել կանանց քվոտան, ավելի Ավելի ներգրավվածության, ավելի շատ կանայք, դե չեմ ուզում հիմա կանանց։ Դե լավ, Նարեկ ջան, դու ամուսնացած ես, չէ՞, կանանց չի լինում կառավարել, ասեմ, կանայք են ավելի հեշտ կառավարում։ Հա ջան։ Ես խնդրում եմ, եկեք, լավ, Մակրոնի ինքը համաշխարհային ղեկավար է, մակարդակի մեծ առաջնորդ է եւ իր անձնական կյանքը դա իրանց գործն է, դա իրանց գործն է։ Անձնական կյանք որևիցե մեկի մոտ չի պետք չի մտնել։ Ռուսաստանի հետ կապված բավականին կոշտ քննադատություններով եք հանդես գալի, հիբրիդային պատերազմ, ասում եք նյութենական պետություն են ուզում մեզ մտցնել, բայց երբ որ Լավրովը այստեղ էր, Արարատ Միրզոյանը բավականին զգուշ հայտարարություններ էր անում, նա ասում էր, որ ՀԱՊԿ-ում ենք մնալու, վերաֆորմատավորելու կարիք չկա մեր դաշնակցային հարաբերությունները, այս հակասությունները ինչպես հասկանալ։ Ես նախ Արարատ Միրզոյանը արտաքին գործերի նախարարն է եւ ես քաղաքական ամենամեծ մարմնի ներկայացուցիչն եմ։ Պարոն Միրզոյանը ասում է այն, ինչ որ գտնում է ճիշտ, իսկ ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ի մեջ մնալու մասը, ես անկեղծ ասած նման բան չեմ լսել եւ վստահ եմ, որ պարոն Միրզոյանը նման բան ասած չի լինի։ Սառեցված է, այո, սառեցված է եւ ես իր հետ չեմ հանդիպել, ես իր հետ չեմ հանդիպել, ես չեմ կարող ասել։ Մինչև այս պահը չեմ հանդիպել, չեմ խոսել, բայց դե գիտեք Երևան դիալոգն է անցնում, բայց դուք հնարավորություն եք ունեցել հարցեր տալ, կարծում եմ նոր ասելիք չկա, այն ինչ որ հրապարակային եղել է։ Պաշտոնական ընդունելությունը բավական շատ քննադատվեց եւ ասաց Դե ինչ պատասխանում։ Նոր հակասություններ արդյոք։ Ես մեր թիմի մեջ հակասություն չկա, բացարձակ չկա։ Մենք բոլոր հարցերը միասին քննարկում ենք, միասին ասելով դա պարոն Միրզոյանն է, դա վարչապետն է, դա ես եմ, մյուս գերատեսչությունների համապատասխան ներկայացուցիչներն են եւ ղեկավարներն են։ Մեր թիմի մեջ հակասություն չկա։ Մեր թիմի որ հայտարարությունն է, ուզում հասկանամ, իմ ու պարոն Միրզոյանի, պարոն Միրզոյանը արտաքին գործերի նախարարն է եւ դիվանագիտության պատասխանատուն է եւ կարող է լինել շատ ավելի դիվանագետ, շատ ավելի զսպված։ Ես քաղաքական մարմինի ղեկավարն եմ, ես պատգամավոր եմ, ես քաղաքական հայտարարություններ ազատ եմ անել եւ նաեւ իմ բնավորությանը բնորոշ շատ ավելի կտրուկ եմ եւ իմ հայտարարությունները կարող եմ անել եւ որևիցե հակասություն չի կարող լինի։ Մի րոպե հերթով, բայց արդեն հարց տվեցիք, արագ, արագ։ Պաշտոնական ասում են բավականին վատ ձևով Հայաստանը ընդունեց Լավրովին, ընդդիմադիրները քննադատում են, ասում են նույնիսկ Ռուսաստանի նման գերտերության արտգործնախարարին Հայաստանի իշխանությունը շատ վատ ընդունելության արժանացրեց։ Ինչով վատ ընդունելության։ Աղ ու հացով չգնացինք, Ներողություն եմ խնդրում, ես որ գնում եմ որպես պարլամենտական երկրի ղեկավար, որ ես գնում եմ որևիցե եվրոպական երկիր կամ Ռուսաստան, ինձ ով է գալիս դիմավորում, այտենց գալիս է միշտ պրոտոկոլով հետևյալն է, որ բացառիկ դեպքեր լինում են իհարկե, ես էլ եմ բացառիկ դեպքերում նման բան արել ու անելու եմ, բայց պրոտոկոլը հետևյալն է, որ դիմավորում է, օրինակ, ազգային ժողովի նախագահին դիմավորում է փոխխոսնակներից որևիցե մեկը, նույնիսկ կարող է բան բարեկամական խմբի ղեկավար։ Այո, անպայման դիմավորում եմ, ես իրան անձամբ խոսք եմ տվել, երբ որ ինքը տենց բավականին չեմ ուզում այդ բառը օգտագործել, բայց տենց ասեց, բայց ոնց էիք դուք տիկին Փելոսին դիմավորել αերոպորտում, ես ասեցի տիկին Մատվիենկո, երբ որ դուք գաք, ես մեծ հաճույքով ձեզ նույնպես կդիմավորեմ, եւ Անիտա Դիմիտրոյին եմ դիմավորել, որտեվ կին էր եւ իմ լավ ընկերն էր, եւ տիկին Մատվիենկոյին էլ նույնպես դիմավորել։ Եվ Սյունիք արդյոք գնալու է Ռուսաստանի դեսպանության հետ։ Հաջան մի հատ նորից։ Օրակարգը տիկին Մատվիենկոյի արդյոք հստակ է, արդյոք նախատեսվում է այդ Սյունիք, քանի որ Ռուսաստանը հյուպատոսություն է այնտեղ ուզում բացել։ Ճիշտն ասեմ, նման ինֆորմացիա չունեմ։ Չգիտեմ, անկեղծ ասած, հələ չեմ նայել, որտեղ ես հիմա այց ունեմ, հիմա դրանով եմ զբաղվում, էլ չեմ ասում հələ որ Կիրգիզիայի գործընկերն է այստեղ, դրա համար չեմ զբաղվում։ Երեկ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց։ Մի րոպե, Փայլակն է, սպասեք։ Փայլակն է, ինքը, Փայլակը ինքն է։ Երեկ Նիկոլ Փաշինյանը նորից խոսեց խաղաղության պայմանագրից, ասեց, որ ըստ էության Արևմտյան Ադրբեջանը, հա, պատկերացնում Հայաստանի 60%-ը Ադրբեջանը, Հայաստանի 60 տարածքի, եւ նաեւ ասեց, որ պատրաստ է երկու փաստաթուղթ ստորագրել միաժամանակ Մինսկի խմբի լուծարումը։ Բայց նոր բան չկա, ոնց որ դրա մասին։ Կան ազդակներ Ադրբեջանից, ի վերջո տեղի ժամի հնարավոր փաստաթուղթ Խոսակցությունը շարունակվում է, քննարկումը շարունակվում է եւ շարունակվելու է, եւ կարծում եմ մոտ ապագայում ավելի ռեալ ինֆորմացիա կլինի բոլորիս։ Պարոն Սիմոնյան, Միացյալ ինքը, մի րոպե, համեցեք։ Ես իմ հարցն էր դրան վերաբերվում, որ միաժամանակ երկու փաստաթուղթ ու նաև մի այսպիսի հայտարարություն երեկ հնչեցրեց Նիկոլ Փաշինյանը, ասում է, որ եթե խաղաղության պայմանագիրը հակասի, հա, սահմանադրության, ապա պատրաստում է ողջովին փոփոխությունների նախաձեռնություն մեկնարկել դրան զուգահեռ։ Սա չի նշանակում, որ խաղաղության պայմանագիրը մենք վեր ենք դասում մեր մայր օրենքից։ Ու արդյոք նման նախաձեռնություն առաջիկայում։ Նախ եւ առաջ վարչապետը երեկ ասաց, որ մենք ունենք նախադեպ, որ նմանատիպ փաստաթուղթը սահմանադրական դատարանը համապատասխան է համարել։ Երկրորդը, վարչապետը նաև ասաց, որ բոլոր փորձագետները ասում են, որ նման ստորագրման պարագայում որևիցե խնդիր տեղի չի ունենա։ Այն ինչ որ վարչապետը հնչեցրել է, դա փակուղային իրավիճակից դուրս գալու միգուցե ինչ որ հնարավորություն է, եւ այդ ամբողջը, իմ ասած ամբողջը բաց թողել եւ կենտրոնանալ դրա վրա, կարծում եմ ճիշտ չի, որտեւ ես որպես նաեւ մասնագիտական առումով կարող եմ ասել որպես իրավաբան, որևիցե խնդիր չի կարող լինել մեր սահմանադրության հետ։ Իսկ քաղաքականացնել եւ դա տանել այդ դաշտ, կարծում եմ ճիշտ չի։ Պարոն Սիմոնյան, մամուլում լուր են շրջանառվում, որ Ռոբերտ Քոչարյանը մեկ օրով մեկնել է Ռուսաստանի Դաշնություն։ Ըստ ձեզ դա ինչով է պայմանավորված, արդյոք խորհրդարանական ընտրությունների նախօրեին կրկին հյուսիսից լավրով ստանալու։ Դե ես կարծում եմ, որ ակնհայտ է իր կապը, որովհետև նույնիսկ իր հարցազրույցի մեջ ինքը շատ հետաքրքիր մի բան է անում, իրան ասում են՝ դուք միութենական պետության մասին ինչ եք կարծում, ինքը ասում է՝ դե ես նմանատիպ բան չեմ ասել, ու սկսում է բոլոր հնարավոր ձևերով ապացուցել եւ ներկայացնել այդ միութենական պետությունը, սխալ զուգահեռներ անցկացնել Եվրամիության հետ եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Կարծում եմ գնացել է իրա հետ, իրան այդ հարցը տվեք, ինքը, չգիտեմ, եթե չեմ սխալվում, հայտարարել է, որ ասուլիս է տալու, հա, իրան տվեք, թող այդ հարցը ինքը պատասխանի, էլի։ Դեպ ակտիվացել է ասուլիսների Հա, ասեք, Տիկին Պետևյան, համեցեք։ Սիմոնյան, Մատվիենկոյի օրակարգը, հա, այցի արդեն, հա, ասել է, եւ երևի տեղյակ եք, որ արևմտամետները շատ դժգոհ են վերջին այսպես հանդիպումների, մասնավորապես Լավրովի հանդիպման ժամանակ արտգործնախարարի հայտարարությունից, որ դաշնակցային հարաբերությունները վերաֆորմատավորելու հարց Հայաստանը չունի։ Սա ինչ է, ջերմացման նոր փորձ, հա, էլ ավելի այսպես ջերմանալու, թե պրոբլեմները մնում են, բայց նաև որոշել եք Ռուսաստանի հետ այնուհանդերձ այսպիսի սուր հակամարտության չգնալ։ Այն ինչ որ տեղի անում, կոչվում է նորմալ է։ Այն ինչ որ տեղի է, նորմալ է։ Արևմտամետերը, դուք ասում եք արևմտամետները ասում են, չէ՞, եթե այլ ցանկություն ունենար Հայաստանի Հանրապետության քաղաքացին, այդ արևմտամետերը ամբողջությամբ կլինեին Հայաստանի Հանրապետության իշխանություն։ Մենք ոչ արևմտամետ ենք, ոչ ռուսամետ ենք, ոչ որևիցե բան, մենք հայամետ ենք եւ Հայաստանի Հանրապետության, ռեալ Հայաստանի Հանրապետության օրակարգն ենք սպասարկում եւ ներողություն եմ խնդրում բոլորից, բայց չի կարելի մի ծայրահեղությունից մյուս ծայրահեղություն ընկնել։ Եւ այն խնդիրները, այն հարցերը, այն հարցադրումները, որոնք կան մեր ռուս գործընկերների նկատմամբ, նրանք օրակարգից դուրս չեն եկել։ Այնուամենայնիվ, ո՞րն է ՀԱՊԿ-ի սահմանը, այնուամենայնիվ, ինչի է ՀԱՊԿ-ը նույնիսկ քաղաքական մակարդակով իրեն հեռու պահել։ Այդ ՀԱՊԿ-ի երկրներից մեկն է հայտարարել է, որ իրենք միասին հաղթեցին Հայաստանին եւ այլն, այդ եւ էլի շատ ու շատ հարցեր դուրս չեն եկել։ Մնում են եւ դրանք չեն լուծվում, ճանապարհը ո՞րն է, դրանք թողնել, շարունակել։ Չէ, ճանապարհը հետեւյալն է։ Այլ ճանապարհը։ Ճանապարհը հետեւյալն է, ճանապարհը այդ հարցերը բարձրացնել, միևնույն ժամանակ մեր անվտանգային համակարգը, մեր տնտեսությունը այլ տարբերակներ փնտրելն է, բայց գիտեք ինչ, եկեք հələ մի պահ վերանանք, հա, որևիցե երկրից։ Այնուամենայնիվ, լավ բան չէ մի երկիրը ամբողջությամբ մեկ խողովակից կախելը եւ մեկ ճանապարհով երկիրը ապահովելը։ Ասում եմ, կարևոր չի դա որ ճանապարհն է։ Չի կարելի լինել միայն, չգիտեմ, արևմտամետ, չի կարելի լինել միայն ռուսամետ։ Պետք է քո երկրի շահերը ունենաս։ Բայց Մոսկվան բազմաթիվ անգամ է ասել, որ եւ հնարավոր չէ։ Լսեք, Մոսկվան ունի իր օրակարգը, Հայաստանի Հանրապետությունը ունի իր օրակարգը։ Այդ հանդիպումները, այդ խոսակցությունները հենց դրա մասին են։ Տեսեք, մեր հարևան Իրանը ունի իր տեսլականը, ԱՄՆ-ն ունի իր տեսլականը, եւ Հայաստանի Հանրապետությունը հենց դիվանագետի, հենց քաղաքական գործչի աշխատանքի ամբողջ իմաստը այն է, որ այս բոլորի ցանկությունների մեջ սպասարկի հայկական ցանկությունը, ինչը որ մենք անում ենք։ Իսկ գիտեք ինչ, ռուսամետները գալու են ասեն ոչ միայն Ռուսաստան, եվրոպամետները գալու են ասելու են ոչ միայն Եվրոպա, իսկ այդ ընթացքում Հայաստանը պետք է իր շահը, այդ ծանր, այդ երկու բևեռների կամ 3 կամ 4 բևեռների միջով իր շահը տանի առաջ։ Վերջ, վերջ, սա ազատության հարցազրույցը չէ։ Ազգային ժողովում ընդունվեց, բայց հայտը հիմա անայած ձեր թիմակիցները ասում են, օրինակ օրեր առաջ Պապյանը, որ մենք չենք կարող եւ ԵԱՏՄ-ում եւ ԵՄ-ում լինենք։ Հիմա հայտ երբ է պատրաստվում Հայաստանը արդեն ներկայ։ Հիմա տեսեք, դուք Եվրոմեդիա անվանումով լրատվամիջոցն եք։ Լրատվամիջոցի վրա։ Հա, չէ, Եվրոմեդիան բերեմ օրինակ, Եվրոմեդիա լրատվականը իմ ունեցած տեղեկություններով բավականին բավականին ռուսամետ գործընկերներ ունի։ Ես կարամ, ես օրինակ եմ, ես ձեր, ես ժողովրդի մասին չեմ խոսում, կարամ ժողովրդից խոսեմ։ Եվրոմեդիան ունի, բան, բայց անունը դրել է Եվրոմեդիա։ Մեկը մյուսին հիմա հակասում է, չի հակասում։ Ես մի հատ վերջացավ, ես ձեր հարցին պատասխանեցի։ Եվ միաժամանակ երկու աթոռի վրա նստել հնարավոր չէ։ Հա? Միաժամանակ երկու աթոռի վրա նստել հնարավոր չէ, այ ամբողջ խնդիրը դա է։ Այ ամբողջ խնդիրը նրա մեջ է, որ ինչ-որ մարդիկ փորձում են անընդհատ ինչ-որ աթոռների վրա նստեն կամ այդ աթոռները վերադարձնեն ու էլի նստեն։ Չեն նստելու իրանք աթոռների վրա, նստելու են բանտում։ Էդի ժամանակի հարց է ընդամենը, դա մեկ։ Երկրորդը, գոյություն ունի, կարող եք ասել, հա, աշխարհում գոյություն ունեցող մեկ երկիր, որ տենց ամբողջությամբ մի քաղաքական գիծ է վարում։ Տենց երկրները դադարում են գոյություն ունենալ։ Քաղաքական առումով այդ երկրները դառնում են ծայրագավառներ եւ դադարում են գոյություն ունենալ։ Դրա օրինակները հիմա չեմ ուզում բարձր բերեմ, բայց շատ վատ օրինակներ են։ Հայաստանի Հանրապետությունը բարի, լավ, բարի հարաբերություններ է ունենալու եւ ունի Ֆրանսիայի հետ, ԱՄՆ-ի հետ, փորձելու է իր հարաբերությունները կարգավորի Ռուսաստանի հետ, դա նորմալ եւ հասկանալի բան է, բայց չի նշանակում, որ Ռուսաստանը, ԱՄՆ-ն կամ որևիցե մեկը պետք է իրանց դրածոներին փորձեն ստեղ իշխանություն սարքել, պետք է իրանց ամբողջությամբ հայկական տնտեսությունը իրանցով անեն, դրա համար պետք է բալանս, որ էլ որևիցե այլ ծայրահեղության մեջ ընկնել պետք չի ուղղակի, հասկանում եք, պետք չի սենց բաներ անել, կտրուկ բաներ անել։ Մարկո Ռուբիոն օրերս նշել էր, որ հայ-ադրբեջանական սահմանի լարվածություն հնարավոր է լինի, էսկալացիա կարող է լինի եւ իրենք այդ ուղղությամբ քայլեր են ձեռնարկում, որպեսզի զարգացումներ չլինեն, ինչ վերլուծություններ կան կամ դե ինչ խնդրի հետ կապված է նման։ Ես նման ինֆորմացիայի չեմ տիրապետում։ Ես նման ինֆորմացիայի չեմ տիրապետում, ես պարոն Պապիկյանին, Պաշտպանության նախարարությանը կարող եք ուղղել հարցում, արդյոք նման միտումներ, նման տեղաշարժեր կան, բայց քաղաքական առումով ես նման բան այս պայմանությամբ չեմ տեսնում։ Ադրբեջանի նախագահի հայտարարություններն են հիմք նաև հանդիսանում, որ ԱՄՆ պետք է Ինչ հայտարարություն։ Ինչ հայտարարություն։ Դե Հայաստանը կոչվում Արևմտյան Ադրբեջան, այդ մասին Փաշինյանը եւս խոսեց, որ սա Դե մենք էլ ենք, չէ, մեր կողմից։ Դե մենք էլ ենք, չէ, տարածքային պահանջ բան անում, չէ, երբ որ օրինակ Ղարաբաղի ներկայացուցիչները նոր ինչ որ նախագահ են ընտրում իրանց համար, հետո ինչ որ հայտարարություններ են անում, մենք էդի չենք նկատում, բայց դրան ի պատասխան Ադրբեջանի արած քայլերը, ասում ենք, տեսակ ինչ ասել։ Ադրբեջանի նախագահն է։ Հա, ինչ։ Ոչ թե ինչ։ Ոչ թե ինչ։ Նկատել եք արցախցիներին, որոնք ասում են, հա, Ղարաբաղի ներկայացուցիչները հայտարարում են, որ նոր ազգային ժողովի նախագահ են ընտրում, Ադրբեջանի նախագահն էլ ասում է, ես էլ հեսա գամ կմտնեմ այդ բանը, ինչ Արևմտյան Ադրբեջան կհիմնադրեմ, բա այն մի մասը նկարում եք, նկատում եք, այն մյուսը, հա ջան։ Համեմատությունը տեղին էր, պարոն Սիմոն։ Իհարկե տեղին է, բա այդ մարդը, այսինքն տարածքում եղել է Արևմտյան Ադրբեջանում, իրենք Դե բայց ախր հայկական մոլորակից դուրս եկեք, այո չի եղել, այո չի եղել ու չի էլ կարա լինի, ասեմ ավելին։ Հարցը դա չի, բայց ինքը հայելային պատասխանում է, իմ ասածը դա է։ Իմ ասածը դա է։ Այո, բայց ես դուք նորից եմ ասում, դուք պետք է հասկանաք, որ բացի մեր ընկալումներից, որոնք ճիշտ են, սխալ են կամ այլ ձևի են, իրանք էլ այդ ձևով են պատասխանում։ Իմ ասածը հետևյալն է, որ այդ քայլերը, այդ հայտարարությունները իր հայելային արձագանքն է, այդքան բան։ Հիմա ես չգիտեմ, ինքը կարող է մի օր ուրիշ բան ասի կամ բան, ես ասում ինչի է ինքը դա անում, ես չեմ ասում, որ նա ճիշտ, որ նա սխալ։ Այո, ինքը տենց է։ Մինչև Արցախի խորհրդարանի նախագահի ընտրությունն էր այդ Ադրբեջանի, Արևմտյան Ադրբեջան արտահայտությունները կային, այսինքն 2 տարի առաջ է դա։ Ախր դուք ամեն ինչ փորձում եք Ոչ, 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 սխալ եք, դուք սխալ եք։ Խնդիրը կայանում է նրանում, որ ինքը հիմա փորձում է ու մշտապես փորձել է նույն բաները, ինչը իր ընկալմամբ արել ենք մենք, անի մեր հետ։ Ես հիմա այստեղ իրականում մենք իրար հետ վեճ չունենք ու չենք կարող ունենալ։ Ես որևիցե կողմ ոչ պաշտպանում եմ, ոչ ես ասում եմ ինչի է ինքը դա անում։ Ինքը որոշել է, որ եթե մենք ասում ենք արդարացիորեն, տենց բաները բոլոր փաստերով ասում ենք Ղարաբաղ, ինքը պետք է ասի Արևմտյան Ադրբեջան։ Այսքան բան։ Արևմտյան Ադրբեջանի խոսույթը դեռ իր հոր ժամանակներից կերակրվել եւ ինչեմ։ Մեր խոսույթը Ղարաբաղի մասին ինչքան ժամանակ է կերակրվել։ Ներողություն, նախագահի Աստղիկ ջան, բայց իմ ասածը ու ձեր ասածը իրար հետ ինչ կապ ունի, ո՞նց է հակասում, ինձ կասեք։ Ես ճիշտ եմ ասում։ Ես ճիշտ եմ ասում։ Էդ եմ ասում, բայց սխալ եմ ասում։ Բայց հիմա Աստղիկ, ես ասում եմ չի եղել Լեռնային Ղարաբաղ։ Ես ասել եմ, մի րոպե, ես ասել եմ չի եղել, ես ասում եմ ինքը խի է դա անում ու տենց է անելու։ Մերվեք այդ մտքի հետ, թարգեք ձեր աշխարհում ապրել, թարգեք ձև անել, որ կա Հայաստանը իր բանա, ոնց է, պատմության գրքով եւ մնացած բոլորը դրանք ոչ կարևոր ժողովուրդներ են։ Մենք հայերս երբ որ բան ենք, դուդուկ էինք անում եւ ծիրան էինք աճացնում, իրանք ծառերի վրա էին։ Թարգեք այդ մոտեցումը։ Մի ոչնչացրեք Հայաստանի Հանրապետությունը։ Մի ոչնչացրեք Հայաստանի Հանրապետության ապագան։ Սխալ բան եք անում։ Սխալ բան է, հասկացեք, հասկացեք, Ասիկ ջան, եթե քեզ բան ունեմ ուղղված ասելու, կնստենք իրար հետ կխոսենք։ Սխալ բան եք անում, սխալ բան եք անում։ Հասկացեք, որ կարողանաք հաղթեք այդ իրավիճակը, որ կարողանաք հաղթել ձեր պոտենցիալ հակառակորդին, մեր պոտենցիալ հակառակորդին, որովհետև մենք պետք է հասկանանք, երբ որ մենք նման բան ենք անում, ինքը ինչի է այդ բանը անում։ Ես ձեզ բացատրում եմ, երբ որ մենք իրա ընկալմամբ սխալ, շատ սխալ, մենք սուրբ ենք, բոլոր հայերը սուրբ են, մենք բոլորը սրբադասվելու ենք, բայց երբ որ մենք մեր սուրբ Աստծու կողմից, Մաշտոցի կողմից գրված Արարատ սարը տենց հետևից լույսը գցած մեր վրա, Նոյի ժողովուրդս 1700 տարի առաջ քրիստոնեություն ընդունած, այնց բան ենք ասում, ինքն էլ ասում է, ես էլ ձեզ սրանով կպատասխանեմ։ Էս է իմ ասածը։ Ու դա ընկալեք։ Որ Երևանն էլ մեր չի, մերը չի, որ նման Այդ մենք չենք ասում, հա, բայց ներողություն եմ խնդրում։ Ես ասում եմ մի զարմացեք, ես չեմ ասում մի արեք այդ հայտը, ես ասում եմ մի զարմացեք, մի զարմացեք։ Պատճառը սա է։ Բա ինչու չեք արձագանքում։ Բա ես հիմա ինչ եմ անում։ Պարոն Սիմոնյան, Ալիևն ասում է, որ պետք է 300,000 ադրբեջանցիներ գան ապրելու Արևմտյան Ադրբեջան, որպեսզի ստորագրեն խաղաղության պայմանագիր։ Եվս մեկ օրինակ, որովհետև մենք ասում ենք, որ Ղարաբաղի բնակչությունը պետք է վերադառնա ապրել Ադրբեջան եւ դա ինքը վերցնում է նույն ձևով պատասխանում։ Ես զարմանում եմ, այսինքն ես նոր բան եմ ասում։ Չէ, բայց ղարաբաղցիները սպանեմ։ Հա, լավ, ժողովուրդ, կարաք մի բան ֆիքսեք, կարաք մի բան ֆիքսեք։ Մի րոպե, մի րոպե, ես կարծում եմ, որ դու պետք է հիմա լռես, որտեվ ես բան եմ ասում ու դա կուլտուրական չի, երբ որ ես խոսում եմ, անընդհատ ինձ ընդհատել։ Ես կարծում եմ, որ մենք հիմա ոչ թե գնահատական ենք տալիս, մենք ասում ենք ինչա կատարվում։ Ես չեմ ասում չպետք է վերադառնան։ Այո, Ղարաբաղի հայերը պետք է ինչ որ օր, երբ որ անվտանգ կլինի, վերադառնան եւ ապրեն իրենց տներում։ Մեր եկեղեցիները պետք է մի օր լավ կլինի, որ վերաբացվեն։ Միանշանակ դա, բայց մենք հիմա քաղաքականությամբ ենք զբաղվում, հո չեք եկել այստեղ հիմա բիսեդկում նստենք, իրար հետ բան ասենք։ Ես հասկանամ արևմտյան ադրբեջանցիները չկա, չի եղել ու չի կարող լինել, մոռացեք այդ։ Գալ Հայաստան, ուզում են գան այստեղ ապրեն, որ նոր ստորագրի խաղաղության փաստաթուղթը։ Լսեք, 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 ես դա չեմ տեսնում, որովհետև դա անվտանգային առումով այս պահի դրությամբ անհնար է եւ ինչպես խաղաղության պայմանագրի մեջ քննարկված է եւ ինչպես խաղաղության պայմանագրի տրամաբանությունը եւ պետք է լինի, ամեն ինչ պետք է լինի փոխադարձ, փոխադարձ։ Դուք վարչապետի խոսքն եք երեկ մեջ բերում, բայց վարչապետը երեկ խաղաղության պայմանագրի կետերից մեկը բարձրաձայն Եվրոմիության տարբեր աշխարհի երկրներից եկած մարդկանց մոտ ներկայացրել է, կարևոր կետ է բացահայտել։ Ոչ մեկը այդ հարցը չի տա։ Ձեզ հետաքրքիր է, ես հանկարծակի Ղարաբաղի բնակչության հետ վատ բան կասեմ, թե լավ բան կասեմ, մի հատ դնեք, գրեք, Ալեն Սիմոնյանը վատ բան ասեց ու բոլորը հենց մտնեն մեջը վրա։ Ախպեր, զբաղվեք քաղաքականությամբ, հերիք է զբաղվեք խոսակցությամբ։ Նշանակում է, որ եթե արցախցիները վերադառնան Արցախ, դուք ասում եք ամեն ինչ պետք է լինի փոխադարձությամբ։ Ադրբեջանցիները պետք է վերադառնան Հայաստան, այդ ուղղակի ես չհասկացա, կբացատրեք։ Ասածս հետեւյալն է, որ երբ որ կլինի խաղաղության պայմանագիր, հայերը կարող են ապրել Բաքվում, մնացածը կարող են վերադառնալ այն գյուղերը, որոնք որ ժամանակին իրանք ապրել են Հայաստանի տարածքում, ասենք, չգիտեմ, հիմա ոնց են հայերը ապրում Վրաստանում, նույն տրամաբանության մեջ, այսինքն մենք որ ասում ենք խաղաղություն, պատկերացնում ենք խաղաղություն, բայց մենք իրար բարև չենք տալի եւ իրար չենք նայում։ 5 րոպե հետո խաղաղության պայմանագիրը կնքելուց հետո Հայաստանի Հանրապետության բնակիչները եւ Ադրբեջանի բնակիչները սկսելու են իրար հետ առևտուր անել, առևտուր անել, իրար հետ բոլոր հնարավոր ձևերով կոմունիկացվել եւ շփվել։ Ախր 5 րոպե հետո։ Գազ։ Գազ, լավ ասես։ Ինչու ոչ։ Չգիտեմ, ինչ որ բան կլինի, կարող է, մենք էլ իրար ջերմուկ կտանք, իրան հոսանք։ Դրան պատերազմից հետո իրան։ Ահա, ահա, պետք է հասարակություններին պատրաստենք։ Դուք այդ գործին չեք օգնելու, ես վստահ եմ, տեսնում եմ, որ չեք ուզում օգնեք, բայց օրինակ ֆրանսիացիները եւ անգլիացիները 100 տարի իրար հետ պատերազմելուց հետո իրար հետ հիմա դաշնակից են եւ այլ երկրներ են ռմբակոծում իրենց ինքնաթիռներով։ Ես հավատում եմ, որ մենք շատ տարիներ իրար կողք ապրել ենք, ես հավատում եմ, որ եթե կամք լինի իրենց կողմից, մենք կարողանանք մեր հասարակությունները կապրեն իրար հետ, ասում առևտուր են անելու։ Ժողովուրդ, Ղարաբաղի շրջափակման ժամանակ նույնիսկ առևտուր ա եղել, շրջափակման ժամանակ, անուններ չտամ, կարող եմ անուններ տալ, Ղարաբաղի որոշ ներկայացուցիչներ, չէ, կոնյակով չեն գոյատևում, կոնյակի մասին է խոսքը, կոնյակ են վաճառել, փող են վերցրել, առևտուր են արել, վերջասեք, մի ապրեք հեքիաթների մեջ, որ առևտուր չի լինելու, տենց բան ենք, պատ ենք կառուցելու, իրար բարև չտանք։ Հիմա Ռուսաստանում, ներողություն եմ խնդրում, Ռուսաստանում ոչ, թող նիստը վարի մեկն ու մեկը։ Մարդ չկա, գնամ նիստ վարեմ, ինչ անեմ։ Այո, ես իրավունք ունեմ 20 րոպե ընդմիջում Պարոն Սիմոնյան, արդյոք Ալբանիայում զինանշանի հարցը քննարկվել է կամ Ադրբեջանի նախագահը, ըստ տեղեկությունների Ադրբեջանի նախագահը Ալբանիայում, երբ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպում է եղել, քննարկել է նաև զինանշանի հարցը, ասել է Հայաստանի Հանրապետության, ասել է, որ ես գիժ բաների չեմ պատասխանում։ Ես գիժ բաների չեմ պատասխանում։ Չի եղել նման քննարկում, նման պահանջ, այսինքն Ադրբեջանի կողմից։ Լուրջ եք հարցնում։ Լավ, ժողովուրդ, դուք գիտեք, այսպես հայկական մոլորակից դուրս կա մի հատ տենց ձեր բուջուրիկ մոլորակ, որ դուք ձեր մեջ խոսում, ասում եք Հայաստան։ Այո, ես էլ ձեր հետ։ Չէ, չկա տենց։ Ադրբեջանը ինչ կապ ունի Արարատի հետ։ Ադրբեջանի, մի րոպե, Կարինե ջան, մի րոպե սպասի, էլի։ Կարինե, մի րոպե սպասի, կասես։ Մի րոպե, Ադրբեջանը ինչ կապ ունի Արարատ սարի հետ, կասես ինձ, որ երկրում է գտնվում Արարատ սարը։ Հասկանալի է։ Որ երկրում է։ Թուրքիան է, բայց ըստ էության Այո, այդ խոսակցության ընթացքում նաև լուսնի հարցն են քննարկել և Մարսի բնակեցման հարցն են քննարկել, Ադրբեջանը առաջարկել է միասին բնակեցնենք Մարսը, հիմա քննարկում ենք։ Այս տրամաբանության հարցեր եք տալիս։ Ոչ։ Պարոն Սիմոնյան, Լավ, ավելի լուրջ հարցեր տվեք, լուրջ կասեք, դուք Իմ հարցին Չէ, չէ, նման բան չի քննարկվել, նաև լուսնի հարցը նույնպես չի քննարկվել։ Ես լուրջ ձեզ պատասխանեցի։ Պարոն Սիմոնյան, իրավապահ մարմինների աշխատանքից գոհ եք։ Ընդհանուր առմամբ, այո։ Գոհ իրավապահ մարմինների աշխատանքից, երբ որ ձեր իշխանության օրոք, որևէ իշխանության օրոք նման բան չի եղել, պարոն Սիմոնյան։ Երբ քննչական կոմիտեի Ինչ լավ հարց ես տալիս։ Շնորհակալ եմ։ հափշտակվում է 590 հազար դոլար և այդ պարագլուխը հենց վարչության պետերից մեկն է։ Ու ձեր իսկ կառավարության կողմից նշանակված կոմիտեի նախագահը շարունակում է պաշտոնավարել։ Ոչ, գիտեք ինչ եմ լավ վերաբերում, որովհետև մեր իշխանության օրոք, երբ որ տենց բան արվում, այդ մարդը բռնվում է, իսկ նախկին իշխանությունների ժամանակ այդ բանը անում էին և չեն բռնվում, չէին բռնվում, իրեղեն ապացույց 590 հազար Լսեք, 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 համակարգի ներսից է արվել, երբ որ խոսացվել է կոռուպցիայի մասին։ Այսինքն այն պետական պաշտոնյաները, որոնք որ հարստացել են և այդ ամբողջ ինֆորմացիան հայտնի է, պետությունից չեն վերցրել այդ բյուջեն։ Հիմա մի բան է մտնել, գողություն անել և դրա համար բռնվել, կարևոր չի ինչ շենքից, և մի բան է պետության մեջից տանել ու և չբռնվելը։ Հա, գողեր եղել են, լինելու են, միշտ լինելու են, ամեն մեկը մի ձև է գողանում, մարդ էլ կա, չգիտեմ, իրա ֆիրմայից է գողանում, հենց ինքը որպես տնօրեն, որպես սեփականատեր, մարդ էլ կա, ուրիշ տեղից է գողանում։ Այլ հարց է, պետությունը բռնում է, թե մտնում է դրա այդ երևույթի հետ համագործակցության մեջ և օգուտ է ունենում։ Այս պարագայում այդ մարդը, ով որ արել է, բռնվել է, ամբողջ բանդան բռնվել է, կինոներ են նայել երևի, չեն հասկացել, որ իրավապահ մարմինները այլևս աշխատում են և բռնվել են։ Այդ չեք ասում, հե, ձեր հարցի մեջ։ Այո, իսկ նորմալ է, որ կոմիտեի նախագահը շարունակում է պաշտոնավարել, ղեկավար կառույցի ղեկավար, որը այսինքն ըստ էության ինքը տեղում Ես ուզում եմ հասկանամ, ես ուզում եմ հասկանամ, իսկ որ մնացած տեղերում գողություն ա լինում։ Սա իրեղեն ապացույց է, պարոն Սիմոնյան, այսինքն հանրությունը հետո ո՞նց վստահի իրավապահներին։ Անենց վստահի, որ յուրաքանչյուր մարդ, ով որ կմտածի, որ ինքը կարող է գողություն անել և դրա համար չբռնվի, վառ օրինակ ա, որ բռնվելու է։ Հասարակ քաղաքացին ո՞նց հավատա իրավապահ մարմիններին, որ վաղը մյուս օր ինչ-որ մի դեպքով այդ նույն հենց համակարգի ներսում իրեղեն ապացույցներ չեն ոչնչացնի, չեն հափշտակի և գործ իրենց ուղղությամբ չեն տանի։ Կրկնում եմ, հարգելիս, կրկնում եմ, որ տեսնում է մարդը, որ այդ գողություն անողը այդ հիմնարկի պետի հետ չի կիսվում և իրար հետ չեն թռնում միտեղ, չգիտեմ, ինչ-որ կղզիում տուն առնում և ապրում, պետք է վստահի, որտեվ գիտի, որ գողեր կան բոլոր տեղերում և գողություններ միշտ եղել են և լինել են, բայց դա պատժվելու է։ Այդ կառույցի հիմնական գործառույթը այն է, որ ինքը գործերը քննի և քրեական գործեր պատրաստի։ Ինքը իր գործառույթը արել է և այդ գողություն արած մարդուն բռնել է։ Նաև գողություն արած բարձրաստիճան պաշտոնյաներ են բռնում և այլ, և այլ։ Հիմա ձեզ շենքն է անհանգստացնում։ Ես պարոն Խաչատրյանին, ես համարում եմ, որ պարոն Խաչատրյանը գտնվում է իր տեղում, ես համարում եմ, որ Խաչատրյանը չէ, Արթուր Պողոսյանը։ Արթուր Պողոսյանն էլ է գտնվում իր տեղում, իր Խառնեցի, լավ, ես էլ եմ մարդ։ Սասուն Խաչատրյանը SMS-ը ստացել գնացել է։ Շատ լավ է, շատ լավ է, շատ լավ է, որ ստացել գնացել է։ Ես համարում եմ, որ գտնվում է իր տեղում պարոն Պողոսյանը եւ Պարոն Սիմոնյան, կասեք ինչպես է իշխող քաղաքացիական Լավ, ավելի գտավ, լավ, ավելի խնդրում եմ, խնդրում եմ, հա, լավ։ Պարոն Սիմոնյան, ինչպես է իշխող քաղաքացիական պայմանագիրը վերաբերում ձեր խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանի օրինագծին, հեղինակած օրինագծին, այն շատ մեծ աղմուկ է բարձրացրել, մասնավորապես հասարակության մեջ այսպես շերտավորման առումով։ Այդ խնդիրները, բարձրաձայնումները հաշվի առնելով դուք կողմ կլինեք, նաև պաշտպանության նախարարությունը ավելացրել է, հա, գումարը։ Ես դրա այդ հարցին պատասխանեմ, եւս մեկ անգամ հատուկ ձեր համար պատասխանեմ, որ այդ հարցի շուրջ քննարկումները շարունակվում են, այդ օրենսդրական նախաձեռնությունը Հայաստանի Հանրապետության անվտանգության համակարգի համար անհրաժեշտ օրենսդրական նախաձեռնություն է, կառավարությունը տվել է դրական եզրակացություն եւ քննարկումները մեր մոտ շարունակվում են եւ շարունակվելու են եւ կարծում եմ, որ մեր երկրի անվտանգության համար պարոն Սարգսյանի օրենսդրական նախաձեռնությունը անհրաժեշտություն է, բայց դրա մասին խոսել եմ։ Իսկ ընտրություններից առաջ, օրինակ, հասարակությունը ինչպես կվերաբերի ձեր այդ քայլին, որ սա, ինչպես տարբեր փորձագետներ են, ընտրյալների օրինագիծ են, հարուստների, որ բանակը միայն աղքատների համար է, դա ձեզ չի անհանգստացնում։ Իսկ այդ հարուստները, որ բանակից փողով իրենց երեխաներին ազատում էին, իսկ այն մարդիկ, ովքեր որ գնում էին ծառայում էին, օրինակ ես, չնայած էլի ասում հարուստ լինելով հանդերձ, հարուստ ընտանիքից, ապահովված, լավ, հարուստ չասեմ, ապահովված ընտանիքից լինելով հանդերձ, գնում ծառայում, իսկ այն մարդիկ կոպեկներ են ստանում։ Հիմա շատ ու շատ մարդիկ գալիս են Պաշտպան հայրենիաց ծրագրով, պայմանագիր են կնքում, մեծ ցանկություն ունեն ծառայելու եւ ես արդեն ասել եմ ձեր գործընկերոջը, մեր վերջնական նպատակը պրոֆեսիոնալ բանակ ունենալն է։ Հիմա մոտավորապես 10,000-ից ավել հայ հետախուզման մեջ է, որովհետև տեսեք, ընդհանուր առմամբ մոտավորապես կարող է լինի 12-13 հազար հետախուզող, դրանցից 10-11 հազարը, 10-ից 11 հազարը բանակից խուսափելու համար հետախուզվող մարդիկ են։ Ճիշտ է, Facebook-ում դոշ ծեծելու համար բոլորը բան են, առաջինն են, բայց իսկ ո՞նց կվերաբերվի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հենա նորից հարց էին հնչեցնում, եթե ընտրություններից մի ամիս առաջ մենք պոստում կանգնող մարդ չունենանք։ Պարոն Սիմոնյան, պարոն Հայկ Սարգսյանը կարծում է, որ երեկ էլ այսօր, ներողություն, երեկ էլ այսօր էլ վաղն էլ կոռուպցիոն սխեմաները գործում են եւ կարելի է հարցը վերջացնեմ։ Իրավապահները ինչով են զբաղվում, եթե կոռուպցիոն սխեմաները։ Ես չեմ պատասխանում ձեր հարցին, որովհետեւ ես արդեն այդ հարցի հետ կապված խոսել եմ պարոն Հայկ Սարգսյանի հետ կապված, դիմեք։ Ձեր կուսակիցն ասում է, որ կոռուպցիան շարունակվում է, պարոն Սիմոնյան, չի անհանգստացնում ձեզ դա։ Նախորդ շաբաթ մի աննախադեպ։ Այդ որ դու ասում չեմ պատասխան, ես ասում եմ որ հարց տվիր, պատասխանել եմ։ Մի աննախադեպ երևույթի ականատես եղանք, երբ ազգային ժողովի նախագահը գնաց մի տարեց կնոջ հետքերով, որպեսզի նրան գտնի եւ այսպես ասած բաներ դեպքա, թե ինչ է ասում մասին։ Սա ինչ պրակտիկա է, հիմա քաղաքացիը դիրքորոշում է հայտնել, եթե այնտեղ տուն չունեի, կարող էիք ուղղակի պարզաբանում տարածել թեկուզ ձեր խոսնակետում, բայց գնալ պատուհաններից մարդկանց գտնել, Ահա, ես հարց եմ հավելացնեմ։ Դուք նշեցիք, վերջացնեմ, էլի, պատասխանը չէ, էլի, չէ։ Հետո կհարցնես։ Տեսեք, նախ այդ կինը, ես իր հետ շատ լավ հարաբերություններ ունեմ այլևս, մենք շատ լավ, հա, ընկերացել ենք եւ պետք է ասեմ, որ այո, սրանից հետո յուրաքանչյուր այն տարը, այն մարդը, այն կազմակերպությունը, այն կենտրոնը, որը որ իրեն թույլ կտա ասել, որ չգիտեմ, ես շենքեր ունեմ, զավոդներ ունեմ, ինչ որ տեղ փայ ունեմ, այո, գնալու եմ այնտեղ եւ մերկացնելու եմ այդ սուտը, որովհետեւ ներողություն եմ խնդրում իմ լավ ընկեր Տիկին Ասյան, որի հետ ընկերացել եմ, այնուամենայնիվ տենց վստահ ժողովրդի, եթե չեմ սխալվում, լրագրողներ ասում են, դե բոլորս է գիտենք, բալես։ Հա, ես մնացած տեղերն էլ եմ գնացել, իրանց հետ էլ եմ ընկերացել։ Բայց դուք եկաք, ասացիք բոլորի հետ ընկերացել եք, բայց եղել են մարդիկ, որ ասում են դուռը լավ շտկացրել են։ Եվ ձեզ ասել են։ Երկու տեղ եմ խոսացել, երկուսը ոչ մի տեղ չեն շտկացրել։ Չեն շտկացրել։ Երկու տեղ եմ խոսացել։ Որ շատերը Ձեր լրագրողն է նկարել։ Չէ, մեր լրագրողին դուք թույլ չեք ուրեմն։ Չէ, նկարել է, հարկե, սխալ ես։ Երկու տեղ եմ, չէ, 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 սխալ ես, սխալ ես, հարկե։ Մեր լրագրողը ձեզ հետ չենք։ Դե կգնաք կնկարեք այդ մարդուն, կասեք, որ ես շտկա։ Ես երկու հոգու հետ եմ խոսացել, վերջի հարկի աղջկա ընտանիքի հետ եւ առաջին հարկի երկու բնակարանի հետ, նախ մեկը որ պատուհանն էր, մյուսը որ Տիկին Ասյան էր, իրանց հետ եմ խոսել, մնացած որևիցե մեկը ոչ չեմ։ Ես չասեցին, էս ինչ եք անում։ Ձեզ այդպիսի հարց։ Ասում ընկերացել ենք հիմա, ինչ եք ուզում։ Չէ, ամեն դեպքում ձեր մուտքը ես վրդովմունքի առաջին պատճառը ասես, ինչ եք անում։ Ոչ, հրավիրեցին ներս, խոսեցին, բողոքեցին, ինչից որ դժգոհ են, ես իրանց լսեցի, բացատրեցի, նաև հիմա կապի մեջ են գտնվում։ Ժողովուրդ, մի մտեք էլի իմ ու ժողովրդի հարաբերությունների մեջ։ Ես իրանց, ես մեր ժողովրդի հետ լավ եմ, ես մեր ժողովրդին սիրում եմ։ Բոլոր նման հայտարարություն անողների հետևից գնալու եք մեկից մեկի։ Դե գիտեք ոնց, կախված է, տեսեք որ լրատվամիջոցը գրեր, ուղղակի դատի կտայի։ Բայց երբ որ ինչ-որ քաղաքացիներ բարեխղճորեն տենց մոլորության մեջ են գտնվում եւ մտածում են, որ նման բան կա, ես պարտավոր եմ գնալ։ Ես դա իմ պարտականությունն է։ Ես պատգամավորական մանդատ ունեցող կենտրոնի բնակիչ պատգամավոր եմ։ Պետք է գնամ այդ մարդկանց մոտ, ներկայանամ, եթե իրանք բան ունեն, ես ասեն։ Գնացել մարդիկ ահոստա, դու մի հրար։ Լսեք, ահոս սարսափ չկա, ասում այդ մարդ, ես առանց որևիցե մեկի մտել եմ այդ մարդկանց տուն, իրանք ինձ սուրճ են առաջարկել, ընկերություն ենք անում հիմա, հերիք ա նախանձությամբ վերաբերվեք իմ, դուք նախանձում եք մարդկանց հետ իմ շփվելու ունակությանը։ Վերջ։ Ասացի, մարդկանց հետ շփվելու ունակությանը։ Ասացի, ինչի՞ դու։ Չէ, եթե չէ դուք անվտանգություն։ Մեր երկրի իրավապահ համակարգը ձեր բոլորի անվտանգությունն է, մեր ոստիկանները, մեր պարեկները, մեր ԱԱՑ-ի աշխատակիցները ձեր բոլորի անվտանգությունն է։ Ձեր լեզվամտածելակերպը փոխեք, դուրս եկեք այն տրամաբանության մեջ, Սերժի Վաչիկը, չգիտեմ, էս ինչի Պեչիկը, Մուչիկը, Ֆուչիկը, իրանց բաներ, դուրս եկեք այդ լեզվամտածելակերպը։ Ձեզանից դուք լրագրող եք, հələ մի հատ իմ անվտանգության աշխատակիցներից մեկի անունը բարձրաձայնեք, հենց հիմա, ուղիղ եթերում ենք։ Վարչապետի անվտանգության ղեկավարի անունը ի՞նչ է։ Ինչ ասեք է, բա անվտանգությունից է։ Մեկինը, մեկինը։ Հա, ավելի լավ, ավելի լավ, ավելի լավ։ Մեկինը ասեք, մեկինը ասեք, կարող մեկ ասեք։ Ասեք ձեր անունը, ասենք։ Չէ, պետք չի ասել, պետք չի ասել։ Հետո ուզում եք, ես ուզում եմ հասկանամ, ես ուզում եմ հասկանամ, դուք որոշել եք ինչ որ մեկին սպանեք, ինչ որ մեկի վրա մահափորձ անեք։ Այն մարդիկ, ովքեր որ խոսում են Հայաստանի Հանրապետության, այ երբ որ ձեզ պետք է, դուք Հայաստանի Հանրապետության երկրորդ պաշտոնյան եք, բա դուք, այո, Հայաստանի Հանրապետության երկրորդ պաշտոնյան, առաջի պաշտոնյան, երրորդ պաշտոնյան ու էլի շատ պաշտոնյաներ պետք է ունենան անվտանգության աշխատակիցներ։ Բա փորձում են ինչ-որ լրագրողներ նույնիսկ կան իրանց լրագրող գողական բազարի մեջ են ինձ փորձում, բա որ մի օր, այ ինչ բա որ մի օր, ես իմ արձակուրդի ժամանակ նստում եմ ինքնաթիռ, մենակով գնում եմ ինչ որտեղ հանգստանում, հայերի հետ շփվում, բա որ մի օր ես այդ բազարների մեջ, կներեք որ սենց եմ ասում, ինձ մի ներքաշեք։ Հայաստանի Հանրապետությունում մի ազգային ժողովի նախագահ սպանվել է, գնդակահարվել է լրագրողների բան բեյջ ունեցող մարդկանց կողմից, մի ազգային ժողովի նախագահին փորձել են սպանել, չի մահացել, եկել ասում է դուք անվտանգության, հա, երկուսը։ Ուզում եմ հասկանամ, ուզում եմ հասկանամ, ուզում եմ Այդ ժամանակ չէին սպանել։ Ում չէին սպանել։ Երբևիցե մենք խոսացել ենք։ 10-ից հետո ոտքով շրջում էիք քաղաքում։ Բայց հիմա, բայց օրեք հա դա այդ օրեք։ Չէ, հիմա որ ասում եք սպանվել է, բայց այն ժամանակ էլ էր սպանված։ Հա, բայց ինչ ես ուզում ինձանից, օրեք հա դա։ Աշխարհում կա երկիր, աշխարհում Լուսինե ջան, Լուսինե ջան, Լուսինե ջան, ես կարողանում եմ, բայց ես դա չեմ անում, որտեղ գոյություն ունի օրենք։ Հովիկ Աբրահամյանը, Արա Բաբլոյանը, Արտուր Բաղդասարյանը, Օղորմածի Գալուս Սահակյանը, որևիցե ազգային ժողովի նախագահ եղել է, որ անվտանգության բան չի ունեցել։ Ռոբերտ Քոչարյանը նախագահ չի կամ Սերժ Սարգսյանը նախագահ չի կարողանում հա շրջի։ Մենք ստեղ պատգամավորներ ունենք, որոնք բերում են իրանց օգնականներին, գրանցում են իրանց ախրանիկներին, գրանցում են որպես օգնական, որպեսզի ազգային ժողովի շենքում շրջեն։ Եկել եք Հայաստանի Հանրապետության, դուք երկրորդ պաշտոնյա եք, անվտանգ, բա պետք է ունենամ, բա ինչ պետք է անեմ, բա հակառակորդ երկիր գոյություն ունի, եւ ավելի լավա չխոսես, ավելի լավա չխոսես, ես քո հարցին պատասխանել եմ։ Ես քո հարցին արդեն պատասխանել եմ։ Կարելի է նաև աղջիկ, հա ինչ անենք, ձեր խմբագիրն էլ իր աղջկան գրանցում է որպես լրագրող, դրա մեջ վատ բան կա։ Այլ հարցեր կան։ Մեր քաղաքական մի հարց, մոտենում են ընտրությունները, մենք ամեն ինչից խոսում ենք բացի ընտրություններից։ Բագրատ Գալստանյանը ակտիվացել է։ Ո՞վ է Բագրատ Գալստանյանը։